չկան այսօր։ Մեկնարկային կազմում հիմա հետևենք այս գրոհին Հովհաննես Հարությունյան, փոխանցում Տենտոն Ենեին, հարվածում է Տենտոն Ենեն եւ պաշտպանները հետ մղեցին գնդակը։ Տուրից երկու խաղեր ավարտվել են, Ալաշկերտը նվազագույն հաշվով հաղթել է Նոային, Գանձը ՍРԲԿ խաղում էլ ոչ ոքի է գրանցվել, իսկ հիմա կարող էր բացվել խաղի հաշիվը։ Ահա այսպես շատ հետաքրքիր ամեն ինչ դասավորվեց։ Ջոնաթան Դուարտե հետ ուղարկեց գնդակը Կարեն Մուրադյանին։ Կրկին Դուարտե։ Մտավ տուգանային հրապարակ Ջոնաթան Դուարտե, վտանգավոր է եւ Անդրանիկ Մարտիրոսյան հրաշալի սեյվ է կատարում երիտասարդ դարպասապահը։ Շատ լավ հասկացան միմյանց Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, քանդեցին մրցակցի պաշտպանությունը, բայց Անդրանիկ Մարտիրոսյանը իր աշխատանքը շատ լավ կատարեց։ Արմեն Համբարձումյան, Դուարտե, կրկին տուգանային հրապարակում է Ջոնաթան Դուարտե, կրկին Հարությունյան, բայց այս անգամ էլ չկարողացավ բարեհաջող հարվածել գնդակին։ Եվ դուրս բերեց գնդակը խաղադաշտից Արարատի պաշտպանը։ Դուարտե, Համբարձումյան, Կամո Հովհաննիսյան, Տենտոն Ենե եւ վերցնում է գնդակը Անդրանիկ Մարտիրոսյանը։ Դուարտե, Նուբիսի, Հարությունյան, փոխանցում Նուբիսին, հասավ գնդակին Նուբիսին ու շե հարվածեց, բայց սպվել էր գնդակը Արարատի ֆուտբոլիստին եւ հեռացրին գնդակը Արարատի խաղացողները։ Կամո Հովհաննիսյան, Հարությունյան, Տենտոն Ենե, Մարիուս Նուբիսի, հարվածում է Նուբիսին, եւս մեկ 100%-անոց գոլային պահ։ Ուժեղ հարված առաջ։ Հենրի Ավագյան։ Եվ որսաց գնդակը Հենրի Ավագյանը։ Կամո Հովհաննիսյանը հետապնդում է նրան, հետ փոխանցում Ալասան Ֆային եւ կորցնում են գնդակը Արարատի խաղացողները։ Մարիուս Նուբիսի գոլ։ 1-0 Արարատ Արմենիան բացում է խաղի հաշիվը, շատ կոպիտ սխալ Ալասան Ֆայի կողմից։ Մարիուս Նուբիսին երրորդ փորձից կարողանում է գոլ խփել եւ սա Նուբիսի 16-րդ գոլն էր Fastex Պրեմիեր լիգայի է կատարում Խուլիո Բուենոին։ Ուժեղ հարված առաջ Ջոնաթան Դուարտեն ակտիվանում է, հասնում է գնդակին Ջոնաթան Դուարտեն, մտավ տուգանային հրապարակ, Դուարտե, Մարիուս Նուբիսի եւ Անդրանիկ Մարտիրոսյան։ Եվս մեկ գեղեցիկ սեյվ կատարեց Արարատի դարպասապահը։ Անցավ կիսադաշտը Պավլովեցը, Էդգար Գրիգորյան պահն է պաշտպանվում նրա դիմաց։ Փոխանցում տուգանային հրապարակ Ջոնաթան Դուարտե։ Որսկեց գնդակը Արմեն Համբարձումյան, Մուրադյան, փոխանցում Կամո Հովհաննիսյանին։ Ջոնաթան Դուարտե, շատ լավն էր այս փոխանցումը, Հարությունյան, Հովհաննես Հարությունյան, 2-0։ Հիանալի գոլ է խփում Արարատ Արմենիան, սա Հովհաննես Հարությունյանի երրորդ փորձն էր այսօր գոլ խփելու։ Երկու անգամ վրիպեց, բայց երրորդ անգամ չներեց մրցակցին։ Եվ հետ փոխանցում կատարեց Բա։ Սիմոնյանը միայն 7-րդ հանդիպումն է անցկացնում Fastex Պրեմիեր լիգայում, չկար այստեղ կանոնների խախտում Ալասան Ֆայի հետ պայքարում, իսկ 20-ամյա Արամ Ասլանյանը հիմա հետևենք այս գրոհին, Նուբիսի հարվածում է Նուբիսին Անդրանիկ Մարտիրոսյանը։ Չեզոքացրեց վտանգը, Բա։ Ալասան Ֆայը։ Դումբիա, հարվածում է Դումբիան եւ փրկեց Հենրի Ավագյանը։ Արդեն 2-0 հաշվով է Վահե Գևորգյանի թիմը հաղթում Ուրարտուին։ Ալվին Թերա, Տենտոն Ենե, Էդգար Գրիգորյան, Մարիուս Նուբիսի 3-0։ Չկար խաղից դուրս վիճակ, ամեն ինչ ճիշտ էր։ Մարիուս Նուբիսին դուբլ է ձևակերպում։ Արարատ Արմենիան արդեն խոշոր հաշվով է հաղթում։ Տենտոն Ենե ստանում է պատասխան, փոխանցում է Տենտոնը, Մարիուս Նուբիսի, տուգանային հրապարակում է Նուբիսին, բայց չկարողացավ հարվածել։ Ալվին Թերա, Շաղոյան, Արմեն Ամբարձումյան, Տենտոն Ենե մտավ Տուգանային հրապարակ, Տենտոնը հարվածում է, Տենտոնը գոլ, 4-0, 17-րդ գոլը Տենտոնի Fastex Պրեմիեր լիգայի այս մրցաշրջանում։ 24 տարեկան է Տենտոնը, հիմա վտանգավոր է Արմեն Ամբարձումյան, գոլ, 5-0։ Կողմից սխալ Արարատի խաղացողների կողմից Արմեն Ամբարձումյանը եւս աչքի է ընկնում դարպասի գրավմամբ։ Արարատին խփել էր 2019-20 մրցաշրջան։ Գրում է Արարատ Արմենյան, չկար խաղից դուրս վիճակ, Ամբարձումյան, Նուբիսի հեթրիկ, բայց բարձրացրեց ձեռքը ամեն դեպքում մրցա։ Դաշտի կենտրոնն է ցույց տալիս մրցավարը, գոլն արձանագրված է 6-0։ Մարիուս Նուբիսին հեթրիկ է ձևակերպում։ Ալվին Թերա, Նարեկ Ալավերդյան, Ներփոխանցումը Մեթիու Գբոմադու եւ Ալվին Թերան բարձր է արված։ Նարեկ Ալավերդյանը գնդակը կմտցնի խաղի մեջ, փոխանցում առաջ Շաղոյան, կրկին Ժիրայր Շաղոյան, Արմեն Ամբարձումյան, Մարիուս Նուբիսի, Նուբիսի եւ փրկում է Անդրանիկ Մարտիրոսյան, եւս ավարտվել է։ Շաղոյան բարձրից փոխանցում, Ալվին Թերա, փորձում են գրոհ ձեռնարկել Արարատի ֆուտբոլիստները, թույլ է տալիս մրցավարը շարունակել հանդիպումը։ Եվ վերջ, խաղն ավարտված է, Արարատ Արմենիան 6 անպատասխան գնդակ ուղարկեց Արարատի դարպասը, Մարիուս Նուբիսին հեթրիկ ձևակերպեց, մեկական անգամ էլ աչքի ընկան դարպասի գրավմամբ Հովհաննես Հարությունյանը, Տենտոն Ենեն ու Արմեն Համբարձումյանը, այսպիսով Արարատ Արմենիան դարձավ Հայաստանի փոխչեմպիոն, 66 միավորով երկրորդ տեղում։